Kazan tavşan. Yes amzam. Met zambuket. Hayır sen. Bu kamaket. Mek bağırcısın ki etmartus bu. Kibot etenik amin. Uherana. Etmarta harge jogurti. Et sangutsune kamke. Kibot teres kamin etmarta herasak. Hayır sen sor. En yefretriz minçev nakaka. Bunuzun esra çi herajarlı. Emi մեկ ընդրեմ չնդրեք, իրանք իրանց գործն անում են, դիտի շատ։ Համակներ աթորին է կպել։ Դե չի պողվում, չի պողվում։ Հա, սևդի պողվում, դուք պդի պողվեք։ Դե չի լի, որ դեմ կուսակցությունները շատ են։ Ժողովրդել աշխոր, բե չի մանում, որ կուսակցան ավարդա, ինչ անի, իսկ եթե երկու կուսակցությունը իրեք ունեք, ժողովրդը ասեք կարա բաժնի իրա։ Է, բայց որի կողմն է թանգնենք։ Ես եկա հարցին ես պատասխանեմ։ Լավ, իսկապես ես պատասխանեմ։ Ես պատասխանեմ, էլի ժողովրդի։ Մյուս տեխնացուն թո պատասխանի քո հարցին։ Չգիտեմ։ Սենդրա Քովանյանը Արմավիր մարզի նախկի մարզպետ, առաջին մարզպետ կարելի ասել։ Հա։ Ուղղակի որտեղ նախկիներ էլ են, էլի՞։ Հա։ Առաջին։ Ուրեմն ասեմ, մենք էլ իրար բավական լավ ճանաչում ենք, ճիշտ է, գուցե ես Վերջի տարիներին ավելի շատ մասնավոր շփումներ են եղել քան հանրության հետ, հասարակության հետ, բայց ես շարժման տարիներից եմ հիշում, Արևի գյուղը բավական ակտիվ գյուղ էր, լավ մասնակցում էր, մի շարք անգամներ ստեղ մենք հանդիպումներ, միտինգներ ակումբում ենք արել, հետագայում արդեն նաև գործնեության հետ կապված հողի սեփական աշնորհման եւ այլ եւ այլ։ Եվ շատ ակտիվ ընկերներ եղել են։ Հիմա ես հարցի հետ կապված, ճիշտ ասած ես մի փոքր հարցել գյուղատնտեսության հետ կապված կուզեի նշել։ Ինձ թվում է մենք ճիշտ է, մեր ծրագրում այդ պահը նշված չէր, բայց հատուկ ուսումնասիրության առարկա պետք է դառնա, պարոն Զուրաբյան, նաև ոռոգման ջրի խնդիրը, որովհետև եթե նայենք այդ գյուղատնտեսության եւ չգիտեմ այլ դրսից ստացած վարկերի մի շատ մեծ ծավալ կա, որը ներդրվել է ոռոգման համակարգերի, այսպես ասած, բարելավման, բարեկարգման վրա, մի խոսքով ջրային տնտեսություն ասացի զարգացման վրա։ Եվ այսօր մենք ունենք իրոք նախնադարյան կամ միջնադարյան ոռոգման համակարգ, բաց առուներով, հողեհունե առուներով, որտեղ ջրի կորուստները շատ մեծ են, ոռոգման ջրի գինը անհիմն ուրճացված է, եւ սա լուրջ ուսումնասիրության եւ բանի կարիք ունի, որը ինձ թվում է նույնպես պետք է եւ հնարավորություն կլինի նաեւ ջրի սակագինը էականորեն էժանացնել։ Դա իմ համոզմունքն է, նաեւ գործին ծանոթ որպես անձնավորություն։ Ուրեմն այդ հարցը հետ կապված։ Իշխանությունները այսքան տարիներ միշտ արել են այն, որ մեր ժողովուրդը նաև բարոյալըքվի, նաև հուսալըքվի, այսինքն այդ տրամադրությունը, որ ոչ մի բան չի փոխվելու, բոլորը նույնն են, դա հենց իշխանության, իշխանությունը սպասարկող, իշխանությանը սպասարկող այդ քաղաքագետներ կոչվածների, որոնք խոսում են մի հատ քաղաքական գիտական միտք, չես կարող դրանից լսել, բայց ամբողջ օրը հերոստատեսությամբ նստած վերլուծում են։ Նրանց ստեղծած այդ արբանյակ, չգիտեմ, հաճախորդ կուսակցությունների, քարոշության արդյունքն է, որ իրաց պետք է, որ մարդը սկսի տենց մտածել, որովհետև եթե մարդը մտածում է, որ ընտրողը, քաղաքացին, մտածում է, որ ոչ մի բան չի փոխվելու, բոլորը մեկ են, այդ քաղաքացին արդեն քաղաքացուց վերածվում է մի հատ անձի, որը սպասում է, որ իրան պիտի բերեն փոխտան, որ ինքը